regular bean. Picks up the rice in a church where a wedding has been. Lives in a dream, waits at the window. Սերգեյ Փարաջանովի թանգարանի տնօրեն Զավեն Սարգսյանը Բիթլզի առաջին երգերի այս սկավառակները պահում է ավելի քան 50 տարի։ Ասում է, մի անգամ պատահական լսեց Լիվերպուլյան քարյակի երգերն ու այդ օրվանից դարձավ նրանց ամենամոլեռան երկրպագուներից մեկը։ Խորհրդային տարիներին սա ոչ միայն համառություն էր, այլև համարձակություն, բայց իրենք ավելի համառ էին լսում էին նրանց երգերը նմանակում ապրում Բիթլզով։ Իներ դասարանում էի, որ մեկ էլ լսեցինք Շիլովսիու երգը, եթերից բնական է, դիսկ են վաղ ոչ մեկը չուներ, և մեզ ցնցեց երկը մի անգամից։ Տղաների հերթական նոր երգի սկավառակն ունենալու համար ամեն ինչի պատրաստ էին, անկեղծանում է բիթլոմանը։ Չէր խանգարում նաև այդ տարիների հակաքարոշչությունը, հետո արդեն պիտի այսպիսի ասույթ ծնվեր. Խորհրդային միությունը քայքայեց երեք բան՝ ջինսը, պեպսի կոլան և Բիթլզը։ Իրանց մասին շատ վատ էին գրում, ամբողջ աշխարհը մի ձև էր ապրում, սովետական միությունը ուրիշ կյանքով։ Բայց հետարքիրա, որ Բիթլզները անցան այդ, ուրեմն, վարագույրը։ Բիթլզը անցավ այդ վարագույրի միջով և իր արվեստով հեղափոխություն արեց։ Սովետական բանվորական երգերի սովոր երիտասարդին սովորեցրեց լուրջ երաժշտություն լսել։ Հայաստանում Բիթլզի սիրահարների ստեղծած առաջին հայտնի խումբը կոչվում էր Երազողները։ Երազողներից մեկն էր նաև Զավեն Սարգսյանը, ով կրկնօրինակում էր Ջոն Լենոնին։ Ասում է, իրենց երգերը կատարելու համար անգամ խորամանկության էին դիմում, երգերի անունները համերգացանքում փոխելով, գրելով որպես բանվորական երգեր։ Մենք ոչինչ չենք փոխել, մենք երգել ենք ճիշտ ոնց որ իրանք էին երգում, փորձել ենք, որտեվ կարծում ենք, որ դա կարևոր է։ Զավեն Սարգսյանը իրեն երջանիկ է համարում, որ ապրել է Բիթլզի ժամանակներում, դասյարակվել նրանց երգերով, սիրահարվել նրանց երգերի տակ։ Ես երջանիկ եմ, որ իմ կյանքը համընկավ նրանց հետ, և աշխարհում շատ մարդիկ այդ նույն կարծիքն ունեն, որ մենք իրար հետ, գիտեք, ամեն նոր երգը դա տոն էր մեզ համար։ Այդպես են կարծում միլիոնավոր մարդիկ ողջ աշխարհում, երբ 1957 թվականի հունվարի 16-ին Լիվերպուլում բացվեց The Cavern ակումբը, որտեղ իրենց ուղին սկսեցին դեռ անհայտ երաժիշտներ Ջոն Լենոնը, Փոլ Մքարթնին և Ջորջ Հարիսոնը։ Մի քանի տարի անց նրանց միացավ Ռինգո Ստարը, և ոչ ոք չէր պատկերացնում նրանց հետագա խելահեղ հաջողությանը։ Մի քանի տարի անց, սակայն, Want to Hold Your Hand երգը թողարկելուց ընդամենը 10 օր անց սկավառակն արդեն վաճառվել է միլիոնավոր օրինակներով։ Երազող բզեզներ, այդպես էին մարդիկ կոչում Լիվերպուլյան քարյակին, անգամ երբ Ջոն Լենոնը լքեց խումբն ու Բիթլզը սկսեց հետզհետե փլուզվել, մարդիկ դեռ հավատում էին, որ այդքան երիտասարդ այս խումբը դեռ կմիանա։ Այդ երազն ավարտվեց Ջոն Լենոնի սպանությունից հետո։ Կյանքն այն է, ինչ տեղի ունենում միջդուալ ծրագրեր է սկառուցում, իր վերջին երգերից մեկում ասում է Ջոն Լենոնը. «Ծրագրեր, որոնք անավարտ մնացին, սակայն գործեր, որոնք հավերժ են Բիթլզի երգերը»։ Հակոբյան Արտյոմ Սարգսյանի երկիրն այսօր։